Հոկտեմբերի 23-ին ժամը 3:20-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության Քանաքեռ Զեյթունի բաժին ահազանգ ստացվեց։ Հայտնում էին, որ Քանաքեռի 6-րդ փողոցում կայանված Opel Corsa ավտոմեքենայի ապակին կոտրված է եւ գողություն է կատարվել։ Շտաբ դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ ժամը 00:30-ից 3:10-ը ժամանակահատվածում ջարդել են մեքենայի հողմապակին ու կողային հայլիները եւ գողացել 50,000 դրամ վարորդի զինվորական գրքույկը, սրահի հայելին ու հայելուն ամրացված տաքսու հաշվիչը։ Ոստիկանության Քանաքեռ Զեյթունի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ արդեն հաջորդ օրը դեպքը բացահայտվեց։ Ժամը 11-ին քրեական հետախույզներն իրացնելով ստացված տեղեկությունները, գողություն կատարելու կասկածանքով Քանաքեռի 2-րդ փողոցի տներից մեկից բերման ենթարկեցին Սահակ Կիրակոսյանին, որը շուտով խոստովանեց մեղքը։ Քարով հարվածել է մեքենայի հետևի բարբերիսին, մտել եմ ներս, մեջից հայլին մեկել 3 հատ քարտ եմ վերցրել ու տարել եմ 2 հատ լակնոց, տարել եմ գցել եմ խոտերի մեջ։ Գողոնը մասամբ հայտնաբերվել եւ արգրավվել է, քննությունը շարունակվում է։ Ոստիկանության աշտարակի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Արագածոտնի մարզի Ավանգյուղի բնակիչ 1966 թվականին ծնված Յուրի Գրաֆիկի Մարտիրոսյանը, որը սույն թվականի հոկտեմբերի 5-ին ժամը 19-ի սահմաններում դուրս է եկել տնից եւ չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Յուրիկ Մարտիրոսյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության աշտարակի կամ մոտակա բաժին։ Ոստիկանության Երևանի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1923 թվականին ծնված Բագրատ Միրաքյանը, որը հոկտեմբերի 21-ին տնից դուրս է եկել եւ չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Բագրատ Միրաքյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության Երևանի կամ մոտակա բաժին։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հոկտեմբերի 25-ից 28-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 26 դեպքից բացահայտվել է 22-ը, խուլիգանության 3 դեպքից 1-ը, խարդախության 13, շորթման և կողոպուտի 1-ական դեպքերը բացահայտվել են, բացահայտվել է գողության 11 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 3, խարդախության 4 և գողության 10 դեպք։ Անցած 3 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 18 պատահար, 1 մարդ զոհվել է, 25-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի աշխատակիցները հոկտեմբերի 21-ից հոկտեմբերի 27-ը ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք են տեղափոխել 96 տրանսպորտային միջոց, 26 վարորդ մեքենան վարել էր ոչ ստաբ վիճակում, 69 առանց համապատասխան փաստաթղթերի։ Վարչական իրավախախտման արձանագրություն է կազմվել 42 վարորդի նկատմամբ, որոնք երթևեկության ընթացքում ծխել են։ Հոկտեմբերի 23-ին ժամը 19:10-ի սահմաններում Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի կալանավոր Երևանցի 21-ամյա Սերոբ Մխիթարյանը, որին մեղադրանք էր առաջադրվել քրեական օրենսգրքի 177 հոդվացի հատկանիշներով, Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջին ասիանի դատարանից դիմել էր փախուստի։ Երկար ազատության մեջ մնալ Մխիթարյանին սակայն չհաջողվեց։ Ձեռնարկված համալիր գործողությունների շնորհիվ ոստիկանության Էրեբունու բաժնի աշխատակիցներին հաջողվեց փախուստի ցինգորանց հայտնաբերել նրան։ Քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողները ճանապարհային ոստիկանության աշխատակիցների հետ հոկտեմբերի 28-ին Մայրաքաղաքի Սուրմալու առևտրի կենտրոնի մոտակայքում հայտնաբերեցին ու բերման ենթարկեցին հետախուզվող Սերոբ Մխիթարյանին։ Քննությունը շարունակվում է։